Վանաձորի շարժ լանձնավորի անվան մշակույթի պալատում մեկնարկեց բրիտանական ֆիլմերի փառատոնը։ Այս կապակցության մամլաասուլիս էր հրավիրվել։ Բրիտանական ֆիլմերի փառատոնը Վանաձոր քաղաքում անցեկացում երկրորդ տարին, սակայն սա թվով 10-րդն էր Հայաստանում։ Այս տարվա փառատոնը տարբերվում է նրանով, որ մեկնարկը տրվել է Վանաձորում և այն կանցկացվի 4 ֆիլմերի ցուցադրությամբ։ Այս անգամ մի նոր առարություն կա, որ մենք մարզերի ֆիլմերի փառատոնը սկսում ենք մարզերից և հենց առաջինը Վանաձորից։ Նման ֆիլմերի ցուցադրությունը հայ հանդիսատեսին հնարավորություն կտա ոչ միայն ծանոթանալ բրիտանական կինոարվեստին, այլ նաև իմանալ Մեծ Բրիտանիայի հասարակությանը հուզող հարցերն ու խնդիրները։ Մեր ֆիլմերի փառատոնը սովորաբար նպատակ ունի ոչ միայն Հայաստանում հայ հանրությանը ներկայացնել Մեծ Բրիտանիայի վերջին նորարարական ֆիլմերը, մոտեցումները այդ ինդուստրիային, ֆիլմերի ինդուստրիային, այլ նաև ֆիլմերի միջոցով փորձել վերհանել այն հարցերը, որոնք այսօր հուզում են Մեծ Բրիտանիային կամ ընդհանրապես գլոբալ հարցեր են։ Այս տարվա փառատոնը նվիրված է 2012 թվականի օլիմպիական խաղերին, Չարլզ Դիկենսի 200-ամյակին և մարդու իրավունքներին։ Ֆիլմերը կցուցադրվեն անգլերենով, սակայն հայերեն ենթագրով։ Սա էլ ինքնանպատակ չէր, նման ձևով բրիտանական խորհուրդը նպատակ ունի էլ ավելի ամրապնդել անգլերենի ուսուցչական դպրոցներում, բուհերում, հասարակության լայն շրջանների մոտ։ Սակայն հանդիսատեսի մոտ խնդիրներ կային ենթատեքստի հետ կապված։ Տպավորությունները լավն էին, ուղղակի չէինք հասցնում կարդանք, ինչ էին հասցնում ու իմաստը լավ չհասկացանք ինչներ կինոյի իմաստը։ Փառատոնի առաջին օրը ցուցադրվեց Բաբելոնյան հրդեհ ֆիլմը, այն վավերագրական էր, իսկ մյուսները արդեն գեղարվեստական ֆիլմեր են։ Բոլոր ցանկացողները կարող են մարտի 1-ից մինչև 4-ը մասնակցել կինոդիտումներին, մուտքը անվճար է։ Մայնա Անդրեասյան, Արմեն Հարությունյան, Միքարուստա ընկերություն։